Սկսում ենք 2021 թվականի հոկտեմբերի 28-ի Կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Մինչ օրակարգին անցնելը ես պիտի ցավով արձանագրեմ, որ նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված համաճարակային վիճակը Հայաստանի Հանրապետությունում ծայրահեղ լարված է, և ես կխնդրեի Տիկին Ավանեսյանը, առողջապահության նախարար, ներկայացնել մեր վերջին տվյալները։ Շնորհակալություն, մեծալգով վարչապետ, հարգելի գործընկերներ, երեք իրականացվել է 15,818 թեստավորում, որից դրական դեպք հայտնաբերվել է 2,307-ը, ցավոք սրտի արձանագրվել է 38 մահ, ունենք 962 առողջացած քաղաքացիներ։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունում մոբիլիզացված են 27 բժշկական կենտրոններ, որոնք որ սպասարկում են COVID պացիենտներին։ Ընդհանուր առմամբ 3050 մահճակալ այս պահին գրեթե պրակտիկորեն անընդհատ զբաղված է։ Մենք ունենք ուրեմն ծանր վիճակում գտնվող 1088 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներ 307 և թոքային օդափոխության սարքերին միացված 152 քաղաքացի։ Ես պետք է նշեմ, որ այս շտամի ուրեմն առանձնահատկությունն է, որ այն թե իր ծանրության, հիվանդության ընթացքի ծանրության առումով, թե վարակելիության առումով և թե տարիքային առումով իսկապես մեզ ավելի ու ավելի ծանր վիճակում է դնում։ Ցավով արձանագրեմ, որ այս շտամը բավական ագրեսիվ ընթացք է ունենում նաև հղիների մոտ, և այս պահին էլ մենք ունենք 122 հղիկին, ովքեր որ հոսպիտալացված են, որոնցից ուրեմն 53-ի մոտ արկա է թոքաբորբ և թթվածնային կախյալ են։ Պան Վարչապետ, թույլ տվեք ներկայացնել նաև, թե այս հիվանդացության պատկերում ինչ ուրեմն համամասնություն ունեն պատվաստում ստացած քաղաքացիները։ Ներկայացնեմ, որ ընդհանուր առմամբ այս պահին դրական ակտիվ դեպքերի 30,433 ուրեմն քաղաքացիների շրջանում պատվաստված քաղաքացիները ընդամենը 1,702-ն են։ Հոսպիտալացված 3,000 մոտ 100 քաղաքացիների շրջանում պատվաստվածների թիվը ընդամենը 96-ն է, և վերակենդանացման բաժանմունքում գտնվողների մեջ ունենք ընդամենը 5 հոգի, ովքեր որ պատվաստված են։ Այս տոկոսային հարաբերություններով ասենք, որ 3%, այսինքն 30,000 դրականների մեջ 1,700 հոգի պատվաստվածներն են, և հոսպիտալացվածների մեջ 3,100-ից ընդամենը 96-ն են, և վերակենդանացման բաժանմունքում ընդամենը 5-ն են։ Քանի հոգի ունենք վերակենդանացման բաժանմունքում։ Վերակենդանացման բաժնում ունենք 1,500 քաղաքացի։ Վերակենդանացման բաժնում։ Այո, ծանր վիճակում, ծայրահեղ ծանր վիճակում, այսինքն թթվածնային կախյալ վիճակում։ Այսինքն ծանր վիճակում գտնվող քաղաքացիների պարագայում ընդհանրապես 0.5%-ը կազմում պատվաստված քաղաքացիների թիվը։ Այո։ Հարգելի գործընկերներ, այստեղ շատ կարևոր է արձանագրել, թե մեր ռազմավարական պատկերացումը իրավիճակի կառավարման հետ կապված որն է։ Իհարկե, այսօր երկրներ կան, որոնք առնվազն հատվածական ստիպված են լինում վերադառնալ լոկդաունի տրամաբանության։ Մեր ռազմավարությունը հետևյալն է, մենք կարծում ենք, որ մենք չպետք է գնանք լոկդաունների, և պետք է երկու ուղղությամբ աշխատենք։ Առաջինը դիմակների կրման կանոնների խստացումը, և չի բացառվում, որ այստեղ մենք նոր որոշում ներկայացնենք, ընդ որում չի բացառվում, որ մենք առաջիկայում գնանք համընդհանուր նաև բաց տարածքներում դիմակներ կրելու անհրաժեշտության արձանագրմանը, ինչի համար։ Սա ոչ թե խնդիրն այն է, որ բաց տարածքներում
եւ վարակելության խնդիր կա, բայց երբ որ համընդհանուր դիմակ կրելու պարտադրանք կա, այդ դեպքում ավելի հեշտ է վերահսկել, որովհետեւ եթե առանց դիմակի մարդ կա, նշանակում է նույն ոստիկանության եւ տեսչական մարմինների համար աշխատանքը ավելի կհեշտանա։ Սա քննարկում ենք եւ չեմ բացառում, որ որոշում կայացնենք, որովհետեւ այստեղ ասենք ենթադրենք շատ դեպքերում մարդը փակ տարածքում դիմակ չի կրում կամ ենթադրենք ասում են, որ դուրս էի գալիս, դրսում պետք է լինեի, դրա համար ներսում դիմակ չէի կրել եւ այլն, բայց առավել կարևոր ուղղությունը պատվաստումներն են։ Տեսեք, մեր կառավարությունը հաջողվել է, այդ թվում մեր միջազգային գործընկերների աջակցությամբ եւ նաեւ ստացած խոշոր նվիրատվությունների շնորհիվ, չնայած նվիրատվությունները չլինեին, մենք պլանավորել ենք, որ ձեռք բերենք։ Մենք այսօր ունենք Հայաստանի քաղաքացիներին, ըստ էին բոլորին պատվաստելու համար անհրաժեշտ պատվաստանյութեր մենք ունենք, եւ մեր ռազմավարությունը պետք է լինի գնալ այս պատվաստումների ուղղությամբ։ Իհարկե ես չգիտեմ ինչքանով է պատեհ կիսվել անձնական փորձառությամբ, բայց ես ուզում եմ հաշվի առնելով իրադրության ընթացիկ վիճակը, կիսվել անձնական փորձառությամբ պատասխանելու համար այն հարցին, որովհետեւ բանավեճ կա, ինչքանով է պատվաստանյութը էֆեկտիվ, ինչքանով է ոչ էֆեկտիվ, ես ուզում եմ մեր ընտանիքի օրինակի հետ կապված մի իրավիճակ ներկայացնել։ Ես նախկինում ասել եմ, որ մեր ընտանիքի 6 անդամներից ավակները, այսինքն մենք պատվաստվել ենք, բացի 2 երեխաներից, որոնք 18 տարեկանից ցածր են, մենք մնացած ընտանիքի անդամներով պատվաստված ենք։ Եվ վերջերս պատահեց այնպես, որ մեր 14-ամյա դուստրը կորոնավիրուսով վարակվեց, եւ մենք դրա մասին իմացանք բավականին ուշ, մոտավորապես մի շաբաթ անց տեղի ունեցածից, եւ բնական է 14-ամյա երեխա ամեն օր ընտանիքում շփում, թե այդ շփումը ինչքան սերտ է լինում, գիտենք յուրաքանչյուր հայկական ընտանիքում ընդունված տրադիցիաներին համապատասխան, եւ մեր ընտանիքի պատվաստված անդամներից ոչ մեկը չվարակվեց կորոնավիրուսում, ոչ մեկը, չնայած մյուս կողմից էլի ասեմ, մենք գիտենք, որ կարող ենք նաև վարակվել, որովհետև պատվաստանյութը 100%-ով չի երաշխավորում, ընդ որում պատվաստվելը, մեր ընտանիքի անդամները պատվաստված ենք տարբեր պատվաստանյութերով, մի պատվաստանյութի մասին չի, որ ասենք այս մեկը վստահաբար արդյունավետ է, այսինքն մեր ընտանիքի են անդամները, որոնք պատվաստված էին, չվարակվեցին, երեխան լավացավ, բացական, արդեն կորոնավիրուս անցավ եւ մենք չվարակվեցինք կորոնավիրուսով, մենք մեր կոնկրետ օրինակով տեսանք պատվաստանյութի արդյունավետությունը, եւ հետեւաբար մեր ռազմավարությունը այս իրավիճակում, այսինքն սրանից չենք բխեցնում, դրանից առաջել ենք այդ որոշումը կայացրել, սա ուղղակի մի փոքր փաստ, որը համոզմունք է տալիս, որ դա ճիշտ ճանապարհ է, մենք պետք է դիմակների կրման պայմանները խստացնենք, եւ երկրորդը գնանք պատվաստանյութերի պատվաստումների ծավալը ընդլայնելու ճանապարհով։ Հիմա մենք կարողություններ ունենք, եւ նախորդ օրը կարծեմ նույնիսկ 23,000 պատվաստում ենք իրականացրել։ Իհարկե մենք գիտենք, որ այնուամենայնիվ որոշ չարաշահումներ եւ կեղծիքներ թույլ են տրվում, ցավոք սրտի մենք այս պահի դրությամբ, ցավոք սրտի, ես այդ ցավով եմ ասում, մենք 1 տասնյակից ավել բուժաշխատողներ ունենք քրեական գործերով որպես մեղադրյալ ներգրավված, ունենք կալանավորված անձինք, եթե չեմ սխալվում 6 հոգի, եւ կեղծ պատվաստման կեղծ սերտիֆիկատ տալու, եւ ամենացավալին այն է, գիտեք, որ մենք այդքան չարչարվում ենք, պատվաստանյութեր ենք ձեռք բերում, բայց մենք դեպքեր ունենք, երբ որ թուղթը տալիս են, պատվաստանյութը ուղղակի բան են անում, փչացնում են, այսինքն բացում են սրվակը, դատարկում են, եւ այդքան պետական միջոցներով եւ այդքան չարչարանքների գնով ձեռք բերված պատվաստանյութերը նաեւ
այսպիսի պրակտիկա մենք ունենք, բայց մենք պետք է գնանք այս ճանապարհով, հետևական անհոգնել եւ դիմակների կրման կանոնները խստացնելու ճանապարհով։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ այն շահարկումներին, որ լինում է մեկ էլ ինչ-որ պետական միջոցառում, ընդունելություն, մեկ էլ ինչ-որ ֆոտո վերցնում են, տարածում են, որ վայ տեսեք պատվաստումներ, բանը, պաշտոնյաները դիմակ չեն կրում, հարգելիներս, քաղաքացիներն էլ հարսանիք են անում, միջոցառումներ են անում, սեղանի շուրջ կամ ընդունելության ժամանակ սուրճ խմելիս դիմակ կրում են մարդիկ։ Այսինքն այս բաները, այս էժան շահարկումները պետք է ուղղակի այդ էժան շահարկումներին չտրվել, պետք է այս քաղաքականությունը իրականացնել։ Եվ ի վերջո, այո, պիտի հստակ ասենք, որ այսօր մահերի պատասխանատվությունը կրում են այն մարդիկ, ովքեր իրականացնում են հակապատվաստումային քարոշչություն։ Շատ կոնկրետ այդ մարդիկ եւ շրջանակները այդ պատասխանատվությունը կրում են, եւ սա պետք է արձանագրել։ Եվ այստեղ ընթացիկ աշխատանքում մեր անելիքները շտկելու առումով Տիկին Ավանեսյան, ես տեսնում եմ խնդիր, որ շաբաթ-կիրակի օրերին մեր պատվաստանյութերի թիվը նվազում է, մենք պետք է ջանք գործադրենք, որպեսզի շաբաթ-կիրակի օրերին նույնպես, ես հասկանում եմ, որ առողջապահական համակարգը հյուծված է, հոգնած է, հյուծված է, շատ մենք ճիշտ է նեգատիվը ասում ենք, պետք է պոզիտիվը ընդգծենք, որ մեր նախորդ օրը մեր գործընկերներից մեկը եղել էր վերակենդանացման 1-2 բաժամունքներում, ասում էր, մեր բժիշկները արդեն նույնիսկ դժվար են ոտքի վրա կանգնում, այդ մարդիկ հյուծված են, մեր խոնարհումը եւ գնահատանքը մեր բժիշկների աշխատանքին, բայց իսկապես այդ մարդկանց պետք է օգնել, իսկ նրանց օգնելու ձևը այն է, որ մենք այդպիսի ծանրաբեռնվածություն չունենանք հիվանդանոցներում։ Սրա ձևը այն է, որ մենք բոլորս կոնկրետ 2 ուղղությամբ դիմակների կրում և պատվաստ, ամենակարևորը պատվաստումների վիճակագրությունը ցույց է տալիս, որ այն երկրներում, որտեղ պատվաստման 60-70 եւ ավել տոկոս կա, այնտեղ ամենօրյա մահացությունները շատ քիչ են, և այս ամենը ցույց է տալիս, որ մենք պետք է շարժվենք այդ ճանապարհով։ Խնդրեմ, Տիկին Արամիս։ Իսկապես, պան Վարչապետ, շատ շնորհակալություն, և մենք բոլորս մեր գնահատանքի ու շնորհակալության խոսքն ենք հղում մեր բուժաշխատողներին, ովքեր որ օր ու գիշեր անտրտունջ անմարդկային ջանքերի շնորհիվ իսկապես պայքարում են մեր քաղաքացիների կյանքի համար, և մենք բոլորս պիտի իրենց կողքը կանգնենք այս պահին մեղմելու այս իրավիճակը։ Եվ թույլ տվեք նաև ներկայացնել միջազգային արդեն իսկ հաստատված վիճակագրական պատկերը, որ այն երկրներում, որտեղ որ 70% է կազմում պատվաստումների ցուցանիշը, ուրեմն չպատվաստվածները 6 անգամ ավելի շատ են, չպատվաստվածները 6 անգամ ավելի շատ են ախտորոշվում դրական, քան չպատվաստվածները, և 11 անգամ ավելի շատ են հակված ծանր տանելու և մահանալու հիվանդությունը։ Մենք տեսնում ենք, որ այս պահին էլ և տարածաշրջանում, և ԱՄՆ-ում, և բազմաթիվ երկրներում աճում է հիվանդացության կորը, բայց այս երկրներում, որտեղ որ 70%-ից ավել է հոսպիտալացման և մահացության կորը, աճի շատ նվազ ցուցանիշ է արձանագրում, և կարող ենք սա արդեն որպես փաստված իրականություն ընդունել, և մեր քաղաքականությունն էլ, ինչպես ասեցիք, հենված են այս փաստական հանգամանքների վրա, և ուղված են օր առաջ պատվաստումների արդյունքում ձևավորել այդ հանրային իմունիտետի շերտը, և այս պահին էլ մեղմելու համար հիվանդացության աստիճանը հնարավորինս կրել, ուրեմն, դիմակները։ Եվ ևս, եթե թույլ տաք մեկ հորդոր, շաբաթ-կիրակի օրերին, հարգելի քաղաքացիներ, մեր պոլիկլինիկաները հերթապահում են, բաց են նաև մեր շարժական կետերը, և քանի որ անցյալ կիրակի շատ հաջող անցավ մեր պատվաստման միջոցառումը օպերայի բակում, մենք այս կիրակի օրը նման միջոցառում ունենալու ենք Գյումրի քաղաքում։
Գյումրում։ Այնպես որ համեցեք Գյումրի եւ Գյումրու մեր բնակիչներին էլ ակտիվ մասնակցեք, պատվաստվեք եւ պաշտպանեք ձեզ եւ ընտանիքներին ձեր։ Շնորհակալություն։ Իսկ օպերան Երևանում այդ չենք շարունակում։ Այս Երևանում մեր շրջիկ կետերը, պան Վարչապետ, Հյուսիսային Պողոտայում, հենց օպերայում չլինի, բայց Հյուսիսային Պողոտայում այս շաբաթ կիրակել գործելու են։ Դրանք որևէ օր դադար չունեն, եւ պոլիկլինիկաներն էլ թե շաբաթ, թե կիրակի օրերին աշխատում են եւ պատվաստումներ իրականացնում են։ Շատ լավ։ Էլի կրկին գնահատանքի խոսքեր մեր առողջապահության առողջապահական համակարգի աշխատողներին, ընդ որում ուզում եմ հատուկ շնորհակալություն ասել նաև այն մեր բուժաշխատողներին, ովքեր պատվաստումները իրականացնում են բարեխղճորեն եւ քարոշչություն են անում բոլոր այն առողջապահական համակարգի այն աշխատողներին, բոլոր այն մասնագետներին, ովքեր բարեխղճորեն մարդկանց ներկայացնում են պատվաստման կարևորությունը, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, նրանք անգնահատելի աշխատանք են իրականացնում եւ պատվաստումը իրականացնող բուժաշխատողներին, բայց նաեւ պիտի ասեմ, որ այն բուժաշխատողները, ովքեր հակապատվաստումային քարոշչություն են իրականացնում, նաեւ նրանց գործունեության շնորհիվ է, որ վերակենդանացման բաժանմունքները գեր ծանրաբեռնված են այսօր, ցավոք սրտի։ Եվ մենք համբերատար եւ հետեւական պետք է շարժվենք իմ նշած ճանապարհով՝ դիմակների կրման կանոնների պահպանում, անհրաժեշտության դեպքում խստացում եւ պատվաստման տեմպերի մեծացում։